Սիրելիներ, ձեզ խոսում եմ Լիբանանից։ Ես Լիբանանի մեր կյանքի խոսքավետարանական եկեղեցու հովիվն եմ, Սևակ Բարսեղյանի իմ անունը։ Միգուցե դու հիմա հեռվում, Լիբանանից շատ հեռու, լսում ես ինձ։ Գիտեք, Աստվածաշունչը մի բան է խոսում, վերջին օրերի հետ կապված, ասում է այսպես, որ շատերի սերը կսարչի։ Աստվածաշունչն ասում է, որ կա վերջին օր հասկացողություն, վերջին օրեր հասկացողություն կա։ Ուստի սիրելիս, որ ինձ հիմա դիտում ես, իմացիր, որ այս օրերում, եթե դու տեսնում ես, որ շատերի սերը պարզապես սառել է, այս օրերին, որ դժվար է, հենց հիմա շատ մարդիկ ճանաչվում են, շատ մարդկանց մենք ճանաչում ենք հենց հիմա, որ այս նեղ օրերին ինչպիսին են իրենք, միգուցե հենց դու ինքդ քեզ ես ճանաչում, որ դու սեր չունես, որ քո սերը մարած է։ Ես խնդրում եմ քեզ, պարզապես ուշադրություն դարձնես ավետարանի խոսքին, ես այսօր քեզ պարզապես ավետարանն եմ քարոզում, որ ավետարան նշանակում է բարի լուր, այս չար լուրերի մեջ, որտեղ միացնում ես տարբեր հերուստակայաներ ու տեսնում ես, որ տարբեր տեղերից ոչ մի բարի լուր չի հնչում։ Գիտեք, ավետարանը ունի բազում տարիների կյանք, բայց այդ բազում տարիների կյանքի մեջ ինքը չի փոխվել, թեկուզ հնագույնն է, ամենահին լուրն է, միգուցե քեզ համար, ու միգուցե մտածում ես, որ ավետարանը հնացել է, բայց ավետարանը երբեք չի հնանում, անժամանակ գիրք է ավետարանը, Աստծո խոսքը։ Ես քեզ ուղակի կոչ եմ անում, որ լսես սիրտդ բացած, ուղակի սիրտդ բացես ու լսես այդ խոսքը, որովհետև այս խոսքը քեզ է պատկանում, այս խոսքը բարի լուր է քեզ, որովհետև այս չար լուրերի հորձանուտում սիրելիս բարի լուրն է, որ միայն կարող է փրկել այդ վիճակից։ Եվ հիմա, սիրելիս, մենք կվերցնենք մի երգ։ Ես կերգեմ և հավատում եմ, որ Աստված այդ երգի միջոցով կհպվի քո սրտին։ Հենց այդ երգը կարծես այս օրերի համար գրված լինի, այս դժվար օրերի համար, որ մարդկանց սերը սառել է, ու մարդիկ այդ սիրո կարիքն ունեն, բայց պատասխան չունեն մարդկանցից։ Ու ես քեզ կասեմ, մարդիկ ամենաշատը սերը պետք է ստանան Աստծուց, և Աստծով լցված մարդկանցից պետք է ստանան։ Ու եթե դու ուզում ես պարզապես սեր տաս ու չունես դա, դու Աստծո կարիքն ունես սիրելիս, ուզում ես, որ անպայման Աստված կպնի քեզ, որ դու էլ կպնես ուրիշներին և սեր տաս։ Միայն այդ դեպքում, միայն Աստծո սիրով լցվելու դեպքում է, որ մենք կարողանանք սերը հայտնել մարդկանց հանդեպ։ Տեր օրհնի քեզ, ուզում եմ, որ սիրտդ բացես ու պարզապես թույլ տաս, որ Աստված այս երգի բառերի միջոցով, այս երգի միջոցով ուղղակի հպվի քեզ, սիրտդ բաց։ Ես կապված էի մեղքի խավարում, մեղքերով իմ եկա, խաչյալի ոտքն ընկա, և այնտեղ ինձ վրա լույս ծագեց, խաչի մոտ ծագեց լույս առավոտ, ես կտա մեղքերիս թողություն, քո քաղցը նայված, կյանքը ինձ պարգևած, քեզանով եմ միայն ես փրկված, խաչի մոտ ծագեց լույս առավոտ, ես կտա մեղքերիս թողություն, ու քո քաղցը նայված, կյանքը ինձ պարգևած,
քեզանով եմ միան, ես փրկված։ Միջոքով կույրեի, ինձ ամեր կարծեցի, և չեի վախենում ես մահից, և այդ ժամ ես ընկա խաչյալի ոտքի տակ, և այնտեղ փրկվեցի ես մահից. Խաչի մոտ, ծակեց լույս առավոտ, ես գտամ եղկերիս թողություն, ու քո քաղցը նայված, կյանքը ինձ պարգևած, քեզանով եմ միայն, ես փրկված։ Խաչի մոտ, ծակեց լույս առավոտ, ես գտամ եղկերիս թողություն, ու քո քաղցը նայված, կյանքը ինձ պարգևած, քեզանով եմ միայն, ես փրկված։ Վարը անցավ, լույս արևը ծակեց, ես հիմա տեսնում եմ իմ փրկչին, քեզ եմ նայում Իսուս, դու տվիր կյանք եմ լույս, քեզանով կյանք գտավ իմ օգի։ Ես լույս առավոտ, ես գտամ եղկերիս թողություն, թողություն, ու քո քաղցը նայված, կյանքը ինձ պարգևած, քեզանով եմ միայն, ես փրկված, քեզանով եմ միայն, ես փրկված։ Պարքես Տեր, սիրելիս, ես հիմա կուզեմ խոսեմ խաչի մասին, մենք երգեցինք խաչի մասին, որ Հիսուս Քրիստոսը 2000 տարի առաջ մահացավ խաչի վրա։ Ես կասեմ, դա անիմաստ չէր, դա պարզապես մի ֆիլմ չէ, դա պարզապես մի հեքիաթ չէ, այլ դա Հիսուս Քրիստոսի կողմից կատարած մեծագույն փրկագործությունն է։ Խաչը դա ոչ թե զարդ է, ոչ միայն պարզապես զարդ է, որ մենք կրում ենք, ես դեմ չեմ, ոչ թե այնպիսի մի ինչ-որ երևույթ է, որ մենք կրում ենք մեր տների վրա, միգուցե մեր տան պատերի վրա, եկեղեցիների վրա, դա միայն դա չէ, խաչը ինձ ու քեզ համար եղավ, Հիսուսը բարձացավ խաչի վրա, որ ես և դու փրկվենք, կասես ինչից փրկվենք, Հիսուս արդեն նշանակում է փրկիչ, Քրիստոս ոցված փրկելու համար, ինչից փրկելու համար, առաջին հերթին սիրելիս, միգուցե լսել ես, միգուցե կատակով ես ընդունել, միգուցե անեկդոտներ ես լսել դրա մասին, դժոխքի և դրախտի մասին սատանան շատ ինչ-որ տարբեր բաներ է հնարել, որպեսի մեր մեջ պարզապես փոքրացնի այդ հասկացողությունը, որպեսի մենք կատակով ընդունենք, չհավատանք, մատների արանքով նայենք այդպիսի բանի, բայց ես քեզ կոչ եմ անում ավետարանի խոսքերով, որ կա փրկություն, և Հիսուսը հենց առաջին հերթին եկավ այս աշխարհ, որ մենք փրկվենք մահից, դժոխքից, մեր մեղքերից ներվենք,
որովհետև մենք պետք է խոստովանենք մեր մեղքերը Տիրոջը Հիսուս Քրիստոսին, որ ներվենք, եթե չխոստովանենք, ներողություն չխնդրենք, չենք ներվի։ Ահա սա է քրիստոնեությունը։ Մի քանի բառով կարելի արտահայտվել քրիստոնեության մասին։ Սա է հենց քրիստոնեությունը, սա է Քրիստոսի գալու իմաստը, որպեսզի մեզ փրկի։ Խաչով փրկի։ Գիտեք, խաչը կարելի է պլյուս գումարած նշանի հետ համեմատել, որ քո կյանքի մեջ ամեն բացասական բաները Հիսուս Քրիստոսով, որ վերևից ներքև իջավ, դարձրեց դրական, կարելի այսպես էլ համարել, պատահական չէ։ Մարդ եւ Աստված հարաբերությունն է եւ մարդ եւ մարդ հարաբերությունն է, այսպիսով դու կտեսնես խաչի նշանը։ Ես քեզ կոչ եմ անում, ոչ թե պարզապես մենակ խաչը ունենաս քո մտքի մեջ, այլ խաչը ունենաս քո սրտի մեջ եւ խաչյալին ունենաս քո սրտի մեջ։ Եվ եթե խաչյալը Հիսուս Քրիստոսը քո սրտի մեջ չէ, ես քեզ պարզապես կոչ եմ անում, որ սրտի դուռը բացես, որ Հիսուս Քրիստոսը մտնի քո կյանքի մեջ, քո ընտանիքի կյանքի մեջ, մանավանդ այս դժվար օրերին, գիտես, այս դժվար օրերին մարդիկ փնտրում են հույս, լույս։ Բայց մենք մարդկանցից, աշխարից, տարբեր տեսակ լուրերի աղբյուրներից մենք չենք կարող ոչ լուրը, բարի լուրը ստանանք, որ ավետարան արդեն կոչվում է բարի լուր, բարի լուրերի աղբյուր է ավետարան Աստվածաշունչը, մենք պետք է դա ունենանք մեր ոչ թե միայն տների մեջ եւ փոշին դրված լինի այդ գրքերի մեջ, այլ բացենք կարդանք, Տերը խոսք ունի, Տերը ուղերձ ունի ասելու այս դժվար օրերի մեջ։ Եթե ժամանակին պարզապես ճշմարիտ եկեղեցիներին, ավետարանի հավատքի եկեղեցիներին ասել ես աղանդավոր, ես քեզ այսօր կասեմ, մենք քարոզում ենք խաչյալի եւ հարություն առած Քրիստոսը, որը մեր պապերն են քարոզել 1700 տարի առաջ։ Մենք տարբեր ավետարան չենք քարոզում, մենք տարբեր գրքեր չենք տպում, մենք չենք աղավաղում խոսքը, այնպես ինչպես որ նարեկացիներ հավատում, մենք այդպես էլ հավատում ենք։ Այնպես ինչպես ներսես շնորհալիներ հավատում, մենք այդպես էլ հավատում ենք։ Այնպես ինչպես որ մեր կոմիտասներ հավատում, այդպես էլ հավատում ենք։ Սիրելիներս, ես պարզապես կոչ եմ անում, որպեսզի մեր սրտերը լայն բացենք եւ ընդունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին մեր կյանքի մեջ որպես Տեր, որպես Փրկիչ, խաչը դառնա մեր կյանքի փրկանշանը եւ ոչ թե պարզապես զարդ։ Հիմա եւս մի երգ կվերցնենք եւ այդ երգը պարզապես ուղերձե քեզ, Սուրբ Հոգին պարզապես այս երգի միջոցով կուզի հպվել քեզ եւ սիրտդ փոխել։ Բաց, խնդրում եմ, չխստացնես, Աստվածաշունչը խոսում է սիրտ խստացնելու մասին։ Խոսում է քարեղեն սրտի մասին, որ Աստված կարող է քարեղեն սիրտը պարզապես փոխել մսեղենի։ Ես քեզ պարզապես կոչ եմ անում, ուղղակի թույլ տուր։ Ասա Տեր իմ Աստված, եթե պարզապես ես գիտեմ դու ինձ լսում ես, հենց հիմա ու Տերը լսում է քեզ, Տերը կխոսի հետդ։ Հենց այս երկի բարերի միջոցով նույնիսկ փառք ես Տեր։ Դերների հետևից ուշամի, ով է թակում, ով է թակում, ներսից պատասխան չեն տալիս կրկին, ով է անվերջ թակում։ Այդ քո փրկիչն է դրամ մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամաց, նակազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Այդ քո փրկիչն է դրամ մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամաց, նակազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Դատարկ է, բայց լսվում է ձայն, ով է թակում, ով է թակում, հանգել է լույսը մխիթարության, ով է անվերջ թակում։ Այդ քո փրկիչն է դրամ մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամաց,
Nakazati kez vichagits korsvats, miayn te sirtet bats. Ait ko Hisus ne deram mot kangnats, serdi durnetakum kamats. Nakazati kez vichagits korsvats, miayn te sirtet bats. Poku zaine duces lăsum der, ovetacum, baiți ait cance ci datarum ierpe, ove am verci tacum. Ait copăr ghici ne dăram mod cancnaț, sărti durne tacum camaț, na casati ches viciacit scorsvaț, Miayn te sirtet bats. Ait ko Hisus ne deram mot kangnats, serdi durnetakum kamats, nakazati kez vichagits korsvats, miayn te sirtet bats. Օրհնի իր լսողներին, բոլորին Տերիմ Աստված, թող իրենց սրտերը բացեն, Տեր, չխստացնեն և ընդունեն քեզ, Տերիմ Աստված, դու հավատարիմ ես և կանգնած ես բոլոր մարդկանց սրտերի ետևում և թակում ես նրանց սրտերը և չես դադարում երբեք, հավատալով, որ մի օր, մի ժամի կբացեն նրանք և դու կմտնես ինչպես որ ասել ես ընթրիկ կանես նրանց հետ, փառք ես Տեր. Հակոց թնչում է ուշեղ ավելի, ով է թակում, մեղավոր դարձի եկապ աշխարիր, ով է անվերջ թակում. Այդ քո փրկիչն է դրամ մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կասատի քեզ վիճակից գործված, Միայն թե սիրտդ բաց Այդ քո Հիսուսն է դրամ մոտ կանգնած Սրտի դուրն է թակում կամած Նա կասատի քեզ վիճակից կորսված Միայն թե սիրտդ բաց Այդ քո փրկիչն է դրամ մոտ կանգնած Սրտի դուրն է թակում կամած Nakazati kez vichagits korsvats, miayn te sirtet bats. Ait ko Hisus ne deram mot kangnats, serti durne takum kamats. Nakazati kez vichagits korsvats, miayn te sirtet bats. Miayn te sirtet Bats, mi ain't a sirte bats. Park es Isus, park es Ter, որ դու հավատարիմ աստված ես, շնորհակալ ենք ես մեր աստված. Դու նույն ես երեկ այսօր և հավիտյան, Տեր, Հիսուս, ով որ քեզ հավատա ամոթով չի մնա երբեք ու երբեք, քեզ հավատացողը երբեք ու երբեք ամոթով չի մնա և մենք երբեք ու երբեք, ինչպես որ Պողոս Առաքյալն ասեց, չենք ամաչում տիրոջ մասին խոսելուց, չենք ամաչում ավետարանը մեր բերանն առնելուց, բարի լուրը մեր բերանն առնելուց, սիրելիս, եթե սիրտդ բացեցիր, այս կոչը, Սուրբ Հոգու այս թակոցը ընդունեցիր, սիրտդ բացեցիր, Ես քեզ կարաչարկեմ նաև մի աղոտք էլ անես, որ գիտեք ամենակարևոր աղոտքներից մեկն է։ Աստծո խոսքը հրոմայեցիներին ուղված Պողոս Առաքյալի խոսքով, Պողոս Առաքյալի գրվածով, քեզ կոչ է անում այսպես, եթե բերանովդ դավանես և սրտիդ մեջ հավատաս, որ Հայր Աստված Հիսուս Քրիստոսին մեռելներից հարություն է տվել, ապա կապրես։ Կապրես հավիտենական կյանքով,
Գիտեք, այս մարմինը, որ դուք հիմա տեսնում եք, սա ժամանակավոր է, բայց այն հոգին, որ այս մարմնի ներսում ապրում է, դա է հավիտենականը, եւ դա կարևորագույնն է։ Սա չէ, այս մարմինը չէ կարևորագույնը, որովհետեւ սրա տարիքը կարող է լինել մաքսիմում 100 տարի, միգուցե ավելին։ Բայց 100 տարի հետո կդադարի դա, հող կդառնա, որովհետեւ հողից առնված է։ Բայց այն հոգին, որ մեր ներսում կա մի օր, գեղեցիկ թե տգեղ օր, դա կախված է արդեն մեզանից։ Կկանգնի այդ հոգին Աստծո առաջ։ Ես քեզ կոչ եմ անում, որ Աստուն հիմա ընդունես որպես հայր, որպես տեր, որպես փրկիչ, որպեսի հետո այս մարմնից, այս հողեղեն մարմնից դուրս գալուց հետո հանկարծ չլինի, որ Աստուն հանդիպես որպես դատավոր։ Ես քեզ չեմ վախեցնում, բայց իհարկե վախենալու բան կա այստեղ։ Ես ինքս որպես Աստծո ծառայող ժամանակ առ ժամանակ վախենում եմ ու ապաշխարում եմ, ասում եմ Տեր, ներիր ինձ։ Միգուցե մեղք եմ գործել, անգիտակցաբար կամ ինչ-որ գիտակցաբար, ներիր ինձ, մաքրիր, սրբիր, որպեսզի իմ հանցանքները, իմ մեղքերը հանկարծ ինչ կանգնեցնեն դատավորի առաջ, այլ հորս առաջ կանգնեցնեն։ Երբ որ դու մեղավոր ես, Աստված դատավոր է։ Երբ որ դու ամեղ ես, մեղքերիդ թողություն ես խնդրել Աստծուց, այն ժամանակ Տերը քո հայրն է, Աստված քո հայրն է։ Ես քեզ պարզապես առաջարկում եմ, որ Աստծո ուղարկած այս ձեռքը, Աստծո պարզած ձեռքը ընդունես եւ աղոտ կանես, կրկնես այն խոսքերը հավատքով, սրտիդ մեջ հավատալով, եւ ես էլ կկրկնեմ Աստվածաշնչյան խոսքը։ Բայց դա այս աղոտքը թող լինի պարզապես քո աղոտքը, ոչ թե իմ աղոտքը, որովհետեւ իմ աղոտքն էլ չէ, Աստվածաշնչյան է։ Տիրոջ խոսքեն են, ես ավել բան չեմ ասելու։ Ասելու ես հավատում եմ, որ 2000 տարի առաջ Հիսուսը եկել է այս աշխարհ, ինձ համար մահացել է եւ հարություն է առել։ Խաչը ինձ համար է, խաչի վրա եղած փրկագործությունը հանուն ինձ է եղել։ Ուզում եմ պարզապես փակես աչքերդ եւ ասես. Հայր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, քո որդու անունով, ես խնդրում եմ քեզ, որ դու ներես ինձ իմ ամեն գործած մեղքերը մանկությունից մինչև այսօր, գիտակցաբար գործված կամ անգիտակցաբար։ Ես հավատում եմ, Հայր, որ 2000 տարի առաջ դու Հիսուս Քրիստոսին քո միածին որդուն այս աշխարհ ուղարկեցիր, որպեսզի նա գա այս աշխարհ, բժշկի մարդկանց, սատանայից հարստահարվածներին բժշկի, հասնի, օգնի, եվ ի վերջո չարչարվի խաչի վրա եւ մահանա ինձ համար եւ այն մարդկանց համար, ովքեր որ մեղավոր են եւ բոլորն են մեղավոր։ Ես խնդրում եմ քեզ, Տեր, ներիր իմ ամբողջ մեղքերը գործած, մաքրիր ու սրբիր ինձ, լվա ինձ քո արյունով, Տեր։ Ես հավատում եմ, որ 2000 տարի առաջ եկար Հիսուս այս պիղծ աշխարհը, ապրեցիր, քայլեցիր, հրաշքներ արեցիր, բայց հետո քեզ սպանեցին, չարչարեցին եւ խաչի վրա դու մահացար, թաղվեցիր եւ երրորդ օրը հարություն առարտեր։ Ես այսօր մարդկանց առջեւ, հրեշտակների առջեւ քեզ ընդունում եմ որպես իմ Տեր ու իմ Փրկիչ։ Ես հավատում եմ, որ դու մահացար ինձ համար խաչի վրա։ Ես սրտիս մեջ հավատում եմ, բերանովս էլ ասում եմ քեզ որպես Տեր եւ Փրկիչ։ Փրկիր ինձ դժոխքից, հավիտենական կորստից ու մահից եւ այս աշխարհի մեջ եղող դժվարություններից, Տեր, բոլոր անեծքներից։ Ես քեզ դավանում եմ, ասում եմ քեզ որպես իմ Տեր եւ Փրկիչ։ Ես իմ կյանքը հանձնում եմ քո ձեռքերի մեջ։ Այժմ ես քոնն եմ, Տեր, քո պարզած ձեռքը ընդունում եմ, իմ Աստված, Հիսուս Քրիստոս, դու ես իմ միակ Աստվածը ու իմ Տերն ու Փրկիչը։ Ես փրկված եմ, իմ անունը գրված է կյանքի գրքի մեջ եւ թող այլևս չջնջվի այնտեղից։ Երբ որ ես դուրս գամ այս մարմնի մեջից, չգիտեմ որ օրը, ես քո հայացքը պետք է տեսնեմ ժպտալով, որ դու կասես՝ բարի կալուստ իմ գիրկը, ով սիրելի զավակս։ Փառք ես, Տեր, ես քոնն եմ, դու իմն ես։ Ամեն։ Սիրելիս, եթե դու արեցիր այս աղոթքը, Տերը լսեց, հավատարիմ է, ասել է իր խոսքի մեջ, որ քեզ կլսի, քեզ կփրկի դժոխքից եւ այս աշխարհի մեջ եղող
բոլոր անեծքներից, ծախորտություններից, կախարդություններից, միգուցե քո բերանով ես դու ինքդ քեզ կախարդել, կասես ինչ կախարդություններ, ասել ես սա կյանք չէ, որ ես ապրում եմ, անիծել ես ինքդ քեզ, քո ընտանիքի անդամներին, ես քեզ հիմա կոչ եմ անում, այս աղոտքից հետո արդեն ներողություն խնդրեցիր, պարզապես կապվես մեզ հետ, ուզես հաճախել եկեղեցի, վերցնես աստվածաշունչը, կարդաս աստվածաշունչը, քո տանը եղած, փոշին մաքրես վրայից, միգուցե աստվածաշունչ չունես, ձեռք բերես, գրիր մեզ, առաջարկիր մեզ եւ մենք քեզ կօգնենք, աստվածաշունչ կտանք, նոր կտակարանը կտանք եւ դու կկարդաս այդ գիրքը, կխնդրես Աստծուն, որպեսզի աստված ինքը օգնի, որ դու քեզ դու հասկանաս առանց ոչ մեկի միջնորդության, որովհետև սև տառերով սպիտակի վրա գրված է, թղթերի վրա գրված է եւ կյանք դառնան այդ խոսքերը, որ աստվածաշնչում գրված է, այդ ժամանակ կլինես իսկական քրիստոնյա, դրանից առաջ անունով էինք բոլորս քրիստոնյա, իսկ այդ ժամանակ կլինենք իսկապես քրիստոնյա, իսկական քրիստոնյա եւ ոչ թե միայն անունով եւ ոչ թե զարդարանք եղած խաչով, այլ մեր սրտի մեջ եղած խաչով եւ խաչալով Հիսուս Քրիստոսով, որ մեր սրտի մեջ հավիտյանս հավիտենից ապրելու է, եւ մենք երբ որ դուրս գանք այս մարմնից, ապա Տիրոջ երեսնենք մենք տեսնելու։ Գիտես, կյանքը դատարկ է առանց Հիսուս Քրիստոս։ Պատկերացրու, երբ որ դու դուրս գաս այս մարմնի մեջից, ի՞նչ կլինի քեզ հետ։ Դու մտածում ես, որ միգուցե չես հավատում հոգու գոյությանը, չես հավատում, որ մարդը հավիտենական էակ է, ասեմ քեզ իմանաս, նույնիսկ ֆիզիկան է ապացուցում դա, ֆիզիկայի գիտությունը ասում է, որ ոչ մի բան չի վերանում, այլ վերհացվում է մի բանից մյուսը, մեր այս մարմինը մոխիր կդառնա, հող կդառնա, բայց այն, որ ձեզ հետ հիմա խոսում է, այն հոգին, այն զգացումները, այն, որ հիմա դու տեսնում ես, լսում ես, դա այդ մարմինը չէ, այդ մարմինը մի օր անշնչացած տես կընդունի, բայց այն հոգին կապրի, թե որտեղ դու ես որոշում։ Ու ես գիտեմ, եթե արեցիր հետս այդ աղոտքը, ուրեմն որոշել ես Տիրոջ հետ անցկացնես հավիտենությունդ, Տերը քեզ օրհնի, կապվիր մեզ հետ, եւ մենք պարզապես, ինչպես որ Աստծո խոսքն է ասում, եղբայրներ կդառնանք, եթե քույր ես, եղբայրներ քույրեր կդառնանք, քույրեր քույրեր, եղբայրներ եղբայրներ կդառնանք, ընտանիք կդառնանք, եւ մենք կարող ենք քեզ պարզապես ինչ որ բանում ուղղորդել, եթե որևէ մի բան չհասկանաս Աստվածաշնչից, առաջնորդել, բայց առաջին քո առաջնորդը թող լինի մեր Տեր Հիսուս Քրիստոս իր Սուրբ Հոգով։ Եվ մենք հիմա եւս մի երգ երգենք, դա պարզապես ես հավատքով երգելու եմ քո շուրթերից, քո սրտից եմ երգելու, ոչ թե իմ շուրթերից, այլ հավատքով միաբանվելով քո շուրթերից եմ երգելու, եւ նաեւ իմ շուրթերից, որովհետեւ ես արդեն այս երգը կյանքի եմ վերածել, եւ ես հավատում եմ, որ նույն բանը դու ես անելու, փառք ես Տեր այս հրաշալի հնարավորության համար, ամեն։ Քեզ եմ ուզում ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում վարել իմ Տեր, ես կոնեմ հավեր, քեզ եմ ուզում ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես կոնեմ հավեր, երիր մեծարված դու իմ մեջ, փառքը քո Տեր երկրի վրա տեսնեմ ամբողջ, երիր ծարված դու իմ մեջ, քեզ փառք եմ տալիս, քեզ փառք եմ տալիս, քեզ փառք եմ տալիս, Տեր իմ, քեզ փառք տալիս, քեզ փառք եմ տալիս,
դեր իմ աստված, եղբայրս կամ քույրս հենց հիմա, քեզ պարզապես ընդունեց որպես Տեր եւ որպես Փրկիչ, Տեր, եւ ես հավատում եմ նա կուզի ավելի ճանաչել քեզ եւ իր ողջ կյանքը ապրել ու քայլել քեզ հետ միասին, ուղորդվել քո փարոսով, ես գիտեմ շատերի կյանքը նման է մի օվկիանոսի, մի անխաղաղ ալեկոծ օվկիանոսի, որտեղ որ մարդիկ փրկողակ են փնտրում, եւ քույրս եւ եղբայրս, դու պետք է ճանաչես քո Տիրոջը, որ քո Աստվածը, քո Հիսուսը, ծովերի եւ օվկիանոսների այդ ալեկոծված ալիքների վրա քայլող Աստված է, եւ գալիս է, մոտենում է քեզ, ինչպես որ Պետրոսը ժամանակին ասաց, Տեր, եթե դու ես, ասա որ ես էլ քայլեմ այդ ալիքների վրայով, Տեր ասաց, ես եմ, եկ, Տերը հիմա էլ ասում է, ես եմ քո կյանքի մեջ, քո Աստվածը, հիմա էլ դուրս եկ, քայլիր հետս այդ օվկիանոսի, այս անխաղաղ օվկիանոսի ալեկոծ ալիքների վրա, եվ ես քեզ կօգնեմ, որ դու քայլես կյանքի բոլոր դժվար ալիքների, բոլոր փորձությունների վրայով հաղթանակած, եթե թույլ տաս, պարզապես ես իմ անձը կբացեմ քեզ, ասում է Տերը Հիսուսը քեզ, որ դու ավելի ճանաչես, դու էլ կարող ես ասել, քեզ եմ ուզում ես ճանաչեմ իմ Տեր, ավելին, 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 որտև Տեր անսահման էություն է, ինքը կարող է քեզ հայտնել իր անսահման էությունից, մասնիկ, մասնիկ դու կարող ես ավելի շատ ճանաչել Տիրոջը, դա ամենամեծ օրհնություն է, որ դու ավելի շատ ճանաչես Տիրոջը, անծայրածիր է նրա էությունը, նրա սողությունը, նրա օծությունը, նրա քաղցրությունը, քեզ եմ ուզում ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես քոն եմ հավեր, եղիր մեծարված դու իմ մեջ, փառքը քո Տեր երկրի վրա տեսնեմ ամբողջ, եղիր մեծարված դու իմ մեջ, քեզ փառք եմ տալիս, քեզ փառք եմ տալիս, Տեր իմ, քեզ փառք քեզ փառք եմ տալիս, քեզ փառք եմ տալիս, Տեր իմ, քեզ փառք եմ տալիս, հավիտյան, քեզ քեզ փառք եմ տալիս, Տեր իմ, քեզ փառք եմ տալիս, հավիտյան, փառք ես Տեր, ես աղոթք եմ բարձրացնում այն մարդկանց համար, ովքեր որ լսեցին այս ուղերձը եւ ընդունեցին քեզ, ես աղոթում եմ նրանց համար, որպեսզի նրանք փրկված լինեն, պաշտպանված լինեն, քո կողմից Տեր իմ Աստված ծածկված լինեն քո ծածկոցով, որովհետև Տիրոջ խոսքն ասում է, որ նույնիսկ եթե մահվան շուկի ձորը մտնենք, չարից չենք վախենա, հիվանդություններից չենք վախենա, ես աղոթում եմ ամեն հիվանդի համար, որ մեզ ինձ հիմա լսում է, ես հավատում եմ, որ Տիրոջ զորությունը հենց հիմա կկպնի ամեն մեկին, ամեն հիվանդի, եւ գերբնական բժշկություն կլինի, ոչ թե բնական, այլ գերբնական, որ ինքդ դու կապշես, ով հիվանդ մարդ, ով վատառողջ մարդ, հենց հիմա Տիրոջ զորությունից, Տիրոջ ձեռքից դու կլինես բժշկված, օրհնված, ուրախությունը կմտնի քո մեջ, հոգևոր ուրախությունը կմտնի քո մեջ, ժամանակավոր չէ, հավիտյան ուրախությունը կմտնի քո մեջ, միգուցե ժամանակին ծիծաղել ես, մի պահ ուրախ եղել ես, եւ այդ ուրախությունը քեզնից գնացել է, հոդս է ցնդել, բայց հենց հիմա
տիրոջ կատարյալ ուրախությունը Սուրբ Հոգով կմխճվի քո սրտի մեջ եւ հավիտյան կմնա մեջդ։ Ես աղոթում եմ շնչավոր հիվանդ եղող մարդկանց համար, ովքեր որ իրենց մտքի մեջ դեպրեսիաներով լցված են, վախերով լցված են, այդ մարդկանց համար որ ազատ լինեն ամեն վախից, տարակուսանքից, ամեն տեսակ մտահոգություններից ազատ լինեն։ Միգուցե դու վախենում ես, որ դու կմահանաս, միգուցե վախենում ես քո զավակների համար, որ նրանք ինչ որ մի բան կլինի իրենց հետ, կմահանան, ինչ որ մի բան սարսափելի մի վիրուս, մի ինչ որ հիվանդություն կկպնի նրանց, անընդհատ վախենում ես նրանց համար։ Գիտես, դու սահմանափակ մարդ ես, դու չես կարող ամեն տեղ պաշտպանել քո զավակներին, դու չես կարող դա անել, իսկ Աստված կարող է, իսկ այսօր Աստված քո Տերն ու Փրկիչն է, եւ ինքը քո զավակների, քո ընտանիքի Աստվածն է։ Վերցու Աստվածաշունչը կարդա եւ անպայման եկեղեցի հաճախիր, տիրոջը ճանաչիր ավելի, ու դու օրհնված, օրհնված, օրհնված ու երջանիկ մարդ կլինես։ Տերը օրհնի քեզ։ Ես հավատում եմ, որ մի օր կհանդիպենք, մեր աչքերով կնայենք իրար, ու դու կասես, որ այս աղոթքից հետո, որ ես աղոթել եմ քեզ համար, դու փրկվել ես, ու հիմա արդեն հավատացյալ ես, հավատում ես, հաճախում ես եկեղեցի, կարդում ես Աստվածաշունչը, եւ քո կյանքը 180 աստիճան փոխված է։ Տերը օրհնի քեզ։ Ամեն։